Տեր իմ Աստված, սիրելի երկնային Հայր, գոհություն եմ հայտնում քեզ այն մեծ շնորհի համար, որ ես այսօր կարող եմ քեզ դիմել ոչ թե որպես հեռու ու անհաս Աստծո, այլ որպես իմ սիրող հոր։ Շնորհակալ եմ, որ դու ինձ ընդունել ես ոչ թե իմ գործերի կամ արժանիքների համար, այլ քո սիրո եւ ողորմության շնորհիվ։ Քո սուրբ խոսքն ասում է. Տերն այնպես սիրեց աշխարհը, որ տվեց իր միածին որդուն, որպեսզի ամեն մարդ, որ հավատա նրան, չկորչի, այլ ունենա հավիտենական կյանք։ Այս խոսքերը հիշեցնում են ինձ, որ դու ինձ սիրում ես ավելի, քան ես կարող եմ պատկերացնել։ Տեր, երբեմն ես մոռանում եմ, թե որքան մոտ ես դու։ Կարծում եմ, թե աղոթքներս չեն հասնում քեզ, բայց հենց քո խոսքն ասում է. նախքան դու կանչես, ես կպատասխանեմ։ Որքան հիասքանչ է իմանալ, որ դու լսում ես ինձ նույնիսկ այն ժամանակ, երբ խոսքեր չունեմ։ Թող այսօր ես սովորեմ ոչ թե միայն խնդրել քեզ, այլ սիրել, գոհանալ եւ վստահել, ինչպես երեխան իր հորը։ Հայր երկնային, ես ընդունում եմ, որ շատ անգամ չեմ վստահել քեզ։ Երբ կյանքում դժվարություններ են գալիս, իմ միտքը շտապում է փնտրել լուծումներ։ Ես փորձում եմ ամեն բան լուծել իմ ուժերով, մոռանալով, որ դու ես իմ հոգու խաղաղությունը։ Բայց քո խոսքում գրված է. քո բոլոր ճանապարհներում ճանաչիր նրան, եւ նա կուղղի քո շավիղները։ Տեր, ես ուզում եմ այս խոսքերը դառնան իմ կյանքի օրենքը։ Թող ես սովորեմ ամեն հարցում նախ քեզ նայել, քո կամքը փնտրել եւ քո որոշմանը հնազանդվել։ Հայր իմ, ես գիտեմ, որ դու իմ կյանքի ամեն պահին ներկա ես։ Երբ ես ուրախանում եմ, դու ուրախանում ես ինձ հետ, իսկ երբ ես լաց եմ լինում, դու ինձ մխիթարում ես։ Դու չես դատում ինձ իմ թուլությունների համար, այլ տալիս ես հաղթահարելու ուժ։ Դու այն հայրն ես, որ երբ ես մոլորվում եմ, վազում ես դեպի ինձ, ինչպես անառակ որդու հայրը։ Շնորհակալ եմ, որ դու միշտ սպասում ես գրկաբաց, պատրաստ ներելու եւ նոր կյանք տալու։ Տեր, օգնիր ինձ ճանաչել քո սիրտը։ Երբ ես աղոթում եմ, թող չփորձեմ միայն իմ ուզածը ստանալ, այլ հասկանամ քո կամքը։ Քո ճանապարհները բարձր են իմ ճանապարհներից եւ քո մտքերը իմ մտքերից։ Թող իմ սիրտը համբերի, մինչև տեսնեմ քո փառքը։ Հայր իմ, ես ուզում եմ քո հոգով լցված լինել։ Քո հոգին թող լինի իմ առաջնորդը, իմ խղճի ձայնը, իմ խաղաղության աղբյուրը։ Երբ ես շեղվում եմ, թող նա հիշեցնի ինձ քո խոսքը։ Երբ ես թուլանում եմ, թող նա ինձ զորացնի ներսից։ Երբ ես մոլորվում եմ, թող նա ինձ վերադարձնի ճշմարտության ճանապարհին։ Քո խոսքում գրված է. նրանք, ովքեր առաջնորդվում են Աստծո հոգով, Աստծո որդիներն են։ Ես ուզում եմ լինել այդ որդիներից մեկը, առաջնորդված ոչ թե աշխարհով, այլ քո սուրբ հոգով։ Տեր, ես ուզում եմ շնորհակալ լինել ամեն բանի համար։ Երբեմն ես այնքան զբաղված եմ բողոքներով, որ մոռանում եմ նկատել քո օրհնությունները։ Բայց հիմա ես կանգնում եմ քո առջև եւ շնորհակալ եմ հոգուս, կյանքիս համար, ընտանիքիս համար, ընկերներիս, այն փոքրիկ հրաշքների համար, որոնք ամեն օր տեղի են ունենում։ Թող ես սովորեմ ասել. շնորհակալ եմ Հայր, ամեն առավոտ, որովհետեւ ամեն նոր օրը քո նվերն է։ Տեր, ես աղոթում եմ, որ ինձ տաս խոնարհ սիրտ։ Թող ես երբեք չմտածեմ, թե ամեն ինչ իմ ձեռքերի գործն է։ Ամեն բարի բան գալիս է քեզնից։ Թող ես երբեք չմոռանամ, որ նույնիսկ իմ հաջողությունները քո շնորհքով են։ Թող ես քայլեմ հեզությամբ, ոչ թե ամբարտավանությամբ, եւ իմ բոլոր հաջողությունները վերագրեմ քո հավատարմությանը։ Հայր իմ, ես ուզում եմ նաեւ աղոթել նրանց համար, ովքեր կորցրել են հավատքը։ Կան մարդիկ, որոնք ցավի կամ հիասթափության պատճառով կարծել են, թե դու լքել ես նրանց։ Տեր, դիպչիր նրանց սրտերին։ Թող նրանք զգան քո սիրո ջերմությունը եւ նրանց աչքերը բացվեն, տեսնելու, որ դու երբեք չես լքել։ Ինչպես գրված է. կինը միթե կարող է մոռանալ իր մանկանը, բայց եթե նույնիսկ նա մոռանա, ես քեզ չեմ մոռանա։ Տեր, օրհնիր իմ ընտանիքը, թող մեր տունը լինի խաղաղության եւ սիրո տուն։ Թող քո հոգին բնակվի այնտեղ, որտեղ մենք ապրում ենք։ Թող յուրաքանչյուր վեճ փոխարինվի ներողությամբ եւ յուրաքանչյուր վախ հավատքով։ Թող իմ ընտանիքի անդամները ճանաչեն քեզ անձամբ,
ոչ թե պարզապես խոսքերի միջոցով, այլ անձնական հարաբերության մեջ։ Թող մեր տունը դառնա այն վայրերից մեկը, որտեղ քո անունը փառավորվում է ամեն օր։ Հայր իմ, ես աղոթում եմ անցյալի համար։ Կան բաներ, որոնք ցավեցնում են ինձ, սխալներ, կորուստներ, ցավեր։ Բայց ես գիտեմ, որ ամեն ինչ կարող ես գործակից դարձնել դեպի բարին։ Քո խոսքն ասում է. Աստված իրեն սիրողներին ամեն բան բարիին գործակից է դարձնում։ Թող իմ անցյալի վերքերը դառնան վկայություն քո բժշկող զորության մասին։ Թող ոչինչ չմնա իմ մեջ, որ խանգարի քո նոր օրհնություններին։ Տեր, ես աղոթում եմ իմ ապագայի համար։ Երբեմն վախենում եմ անորոշությունից, բայց հիշում եմ, որ դու ես իմ ապագան։ Դու ասացիր. ես գիտեմ այն խորհուրդները, որ մտածում եմ ձեր մասին։ Խաղաղության խորհուրդներ, ոչ թե չարիքի։ Այս խոստումն է, որ ինձ հույս է տալիս։ Թող ես միշտ վստահեմ, որ իմ ապագան քո ձեռքերում է, եւ ոչինչ չի կարող խլել այն, ինչ դու ես պատրաստել ինձ համար։ Տեր, ես աղոթում եմ նաեւ քո եկեղեցու համար։ Թող բոլոր հավատացյալները քո որդիներն ու դուստրերը միաբան լինեն սիրով։ Թող նրանց սրտերում չլինի դատողություն կամ բաժանում, այլ համերաշխություն եւ մաքրություն։ Թող քո հոգին նորոգի եկեղեցին, որպեսզի նա լինի քո փառքի փարոսը այս խավար աշխարհում։ Հայր իմ, ես աղոթում եմ նաև այս երկրի համար։ Թող մեր ժողովուրդը ճանաչի քեզ, թող սերը, արդարությունը եւ խաղաղությունը տարածվեն մեր հայրենիքում։ Օրհնիր մեր առաջնորդներին, բժշկիր մեր հասարակությունը եւ ամեն բան քո խաղաղությամբ լցրու։ Ես ուզում եմ վերջապես ասել. շնորհակալ եմ Տեր, որ քո զավակն եմ։ Ես ոչ միայն հավատացյալ եմ, այլ ընտրյալ զավակ։ Դու ինձ ընդունել ես, ինձ գիտես իմ անունով եւ ոչինչ չի կարող բաժանել ինձ քո սիրուց։ Թող այս ճշմարտությունը միշտ հիշեցնի ինձ, որ ես երբեք մենակ չեմ։ Հայր իմ, ես հանձնում եմ իմ ամբողջ կյանքը քեզ, իմ սիրտը, հոգին, անցյալը, ներկան եւ ապագան, բոլորը քո ձեռքում են։ Ես վստահում եմ քո կամքին, որովհետև գիտեմ, որ այն միշտ բարի է։ Թող իմ կյանքը լինի վկայություն քո սիրո, ողորմության եւ հավատարմության մասին։ Թող մարդիկ, ովքեր տեսնեն ինձ, տեսնեն քեզ։ Շնորհակալ եմ, որ լսում ես այս աղոթքը։ Շնորհակալ եմ, որ երբ ես խոսում եմ քեզ հետ, դու երբեք չես լռում։ Թող ես ամեն օր ապրեմ այն գիտակցությամբ, որ իմ հայրը երկնքում է, որ դու ինձ սիրում ես եւ երբեք չես լքի ինձ։ Ամեն։